Մենք բարձրյալի որդիներ ենք եւ շարունակաբար ամեն անգամ օրըստօրե ժամանակ առ ժամանակ երբ հետադարձ հայացքով մեզ նայում ենք թե որտեղ էինք եւ հիմա որտեղ ենք նկատում ենք որ Տերը մեր ձեռք բռնել է իր Սուրբ Հոգին ուղարկել է Սուրբ Հոգին իր գործն է անում եւ մեզ օրըստօրե ավելի է կերպարանափոխում նմանեցնելով Տեր Հիսուս Քրիստոսին մենք օրըստօրե փոխվում ենք ամեն անգամ Տերը մեզ առաջնորդում է փառքից դեպի փառք, զորությունից դեպի զորություն, նա մեզ առաջնորդում է իր ճանապարհների մեջ իր ճշմարտության խորքերը, թե ինչպես ենք փոխվում, դա չենք նկատում, միայն թե մեզ տեսնողները նկատում են, որ Տերը հրաշալի Աստված է, նա մեզ փոխում է, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Հիշում ենք Տերը մեզ ամեն մեկից որտեղից գտավ, ինչպես այցելեց Օրհնված լինի այն Սահաթը, ինչպես կասեր Խաչատուր Աբովյանը, օրհնված լինի այն պահը, որ Տերը մեզ գտավ, մեկին մենակության մեջ գտավ, մեկին ինչպես Սամվելի մայր Աննան էր ասում, աղբակույտի մեջ գտավ, մեկին ով գիտի խավար, խարդախ ճանապարհներից գտավ, մեկին ապականությունից, հարբեցողությունից թմրամոլությունից, թե չգիտեմ ինչերից գտավ, բայց կարևորը գտավ եւ որ գտավ վերցրեց ու նայեց ու ասավ ապրիր սա ինձ պետք է դու ինձ պետք ես դու իմ որդին ես դու իմ ընտրյալն ես եւ բերեց եւ իսկապես նայում ենք որտեղ էինք բայց Աստված մինչեւ ուր բերեց մինչեւ որտեղ հասցրեց եւ իսկապես աղմուսերքուի պես պիտի ասենք օրհնիր Տիրոջը ով իմանց եւ մի մոռացիր նրա բոլոր բարերարությունները դու մեղավոր էիր բայց ինքը քեզ չթողեց մեղքերիդ մեջ դու հիվանդ էիր բայց ինքը քեզ չթողեց ցավարիդ մեջ դու ապականության մեջ էիր բայց ինքը քեզ շնորհքով ողորմությունով պսակեց փրկեց քո կյանքը նորոգեց քեզ տվեց այն ինչ որ աշխարհում չունեիր եւ հիմա ինչ որ ես Տիրոջ շնորհքով ես ամեն իսկապես բաներ կա որ մեր կյանքում Աստված արել է մենք չպիտի մոռանանք հազար անգամ ամեն չպիտի մոռանանք Դավիթը նստել էր Տիրոջ խորանում ասում է ես ով էի հորս տունը ով էր բայց դու ով ես որ սրան բարձրաստիճան մարդու եղանակով վերաբերվեցիր մարդատեղ դրեցիր վերցրեցիր բերեցիր քո տուն օրհնեցիր հələ գալիքի վրայով էլ խոստումներ տվեցիր իսկապես երախտապարտ է մեր սիրտը Տիրոջը եւ ինչպես Մարգարեն ասում էր ճիշտ չի որ հարսը իր զարդը մոռանա այնպես էլ բան կա որ Աստված մեր կյանքում արել է ճիշտ չի որ մենք մոռանանք որ ինչպես հարսը հենց այն մատանին հենց այն շորը այն ընթացքը որ կա ինչի պիտի վերագրի ինքը պիտի ասի աշխարհում մենակ ես էի չէ բայց Փեսան մենակ ինձ ընտրեց ինքը ուզեց որ ես լինեմ իր կյանքի ընկերը ինքը ուզեց որ ես մշտապես վայելեմ իր ներկայությունը ինքը ուզեց որ ես լինեմ իր կողքին ամենամոտը իրան ես լինեմ եւ այդպես երբ դու նայում ես ձեր գերդաստանին երբ դու նայում ես այն հասարակությանը որտեղից Աստված քեզ վերցրել է զարմանալիորեն քեզնից լավերը կան բնավորությամբ քեզնից բարեհաջող կերպարներ կան տեսքով խելքով տաղանդներով ավելին եղող մարդիկ կան բայց օրհնյալ լինի Աստված որ իր մատը ուղղեց քեզ վրա եւ ասես դու իմ ես երախտագիտությունից բացի ուրիշ բան չես կարող ասել եւ դարձյալ կասեմ ինչքան էլ գոհանամ դեռ քիչ է Տեր գիտեք բաներ կա որ ինքը իսկապես թույլ էր տվել որ մենք իրան մոտենանք եւ ինչու՞ չէ մարդիկ են գալիս այստեղ մտնում ասում են դուք ուրիշ մարդիկ եք հետո բան կա իշքան էլ մեզնից ինքը խելոք է ինչ որ մեկն ավելի բարձրագույն կրթության Տեր մեծ հնարավորությունների Տեր կյանք տեսած մարդ, որ փողին փող չի ասել, ծանոթություններ եւ այլն հասարակական դիրք, այ բայց բան կա, որ չգիտի, այն ինչ որ Աստված քեզ է հայտնել։ Այո, դու գալիս ես, դու հոգևոր մթնոլորտ ես հասկանում, դու Աստծո ներկայություն ես հասկանում, Աստծո մոտիկություն ես հասկանում, դու զգում ես, որ քո ներսում բաներ են կատարվում,
Տերը քեզ բաները հայտնում եւ դու աշխարհն ու նրա կերպարանքը մի կողմ դրած ապրում ես Աստծո ճշմարտությամբ եւ հույսով։ Մարդիկ նայում են ասում են դուք չեք վախենում, դուք չեք մտահոգվում, դուք չեք տանջվում, դուք չեք տագնապում, բայց նայում ես ոմանց դեմքերը չարացած, մտամոլոր, ընկճված, բայց քրիստոնյան կա Տիրոջ ուրախությունով, կա հույսով ուրախանալով կասի օրհնյալ լինի իմ Տիրոջ անունը, որտեղ էլ լինեմ իմ Տերը իմ պահապանն է։ Զգում ես, որ դու բան ունես, որ այս աշխարհը քեզ չի կարողանում կլանել, չի կարողանում քեզ ընկճել, տանել, այն ինչ որ Աստված արել է քո կյանքում, օրհնյալ լինի Տիրոջ անունը, դա բոլորն են տեսնում։ Գիտես, գեղեցիկ է այս պահը, երբ մտածում ենք, հատկապես թույլ տվեք անցում կատարեմ Սուրբ գրքին, որքան գեղեցիկ էր Մովսեսի այն հոգևոր ապրումը, երբ այդ ամբողջ ժողովրդի միջից Տերն իրան ասավ. վեր կաց, ելիր ինձ մոտ։ Բոլոր, բայց դու վեր կաց, ելիր ինձ մոտ։ Ես քեզ եմ կանչում։ Մովսես պիտի բարձրանա այնտեղ, որտեղ Տիրոջ ներկայությունն է։ Ներքևում եղողն ինչ իմանա, թե վերևում ինչ կա, բայց վեր կացավ, գնաց, ինչ աննկարագրելի գեղեցկություն, ինչ փառք, ինչ որևէ մեկը, որ չի տեսել Սուրբ Գիրքն ասում է, որ Աստված այդպես որևէ մեկի հետ չէր մոտիկացել, չէր վերաբերվել, մարդը լսում էր Տիրոջը, մարդը խոսում էր Տիրոջ հետ, այդ ներկայությունն այնքան թանձր էր, այնքան փառավոր էր, սարը ցնցվում էր, սարը դողում էր, սարը ծխում էր, այդ մառախուղով մեգով պատված, բայց այնտեղ Աստծո մարդը, Աստծո ներկայություն էր վայելում, ուրիշների համար տեսարանը ահարկու էր, սարսափելի էր, թեկուզ Մովսեսն էր որոշակի վախի մեջ, բայց ամենակարևորը Աստծո ներկայության մեջ էր, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Երկնայինի համն էր Աստված նրան տվել ճաշակել, մոտեցրել էր իրեն, գերազանց ներկայություններ, բարեկամական հարաբերություններ, ինչ հոգևոր բավականություն, հրճվանք, ապրումներ կային դրա մեջ, եւ դրա վկայությունն էլ նրա դեմքի պայծառությունն էր, ուրիշ էր Աստծուն հանդիպողի դեմքը, ուրիշ էր նրա տեսքը, զգում էի, որ չասերել իրեն նայելուց կարելի էր հասկանալ որտեղից էր գալիս, Աստծո ներկայությունից էր գալիս, դեմքը վկայում էր այդ պայծառությունը, որ այն լույսը եկել է եւ հպվել է իրեն, իսկապես օրհնյալ լինի այդ պահը, շատ գերազանց էր, անփոխարինելի, աննկարագրելի, օրհնյալ, մենք էլ որ գալիս ենք Տիրոջ տուն, բոլորս էլ դրա համը մասնակիորեն առնում ենք, այդպես չի քիչ առաջ այդ համտեսում ենք երկնային ներկայության մթնոլորտի այդ բարիքը, օրհնությունը, բայց զարմանալին գիտեք որն է, բաներ կան, որ սկսվել են եւ հասնում են իրենց ավարտին։ Նա Մովսեսին կանչել էր, որ նրա հետ խոսեր, խոսելը վերջացրեց։ Այդ հանդիպումը հասցրեց իր ավարտին։ Եվ երբ որ հանդիպումը ավարտվեց, զարմանալիորեն Սուրբ Գիրքն արձանագրում է, որ դա մեկ անգամյա իրադարձություն էր։ Էլ հաջորդ անգամ սարը չէր ցնցվելու, էլ հաջորդ անգամ ամպը, մառախուղը, մեգը, մշուշը, կրակը, ծուխը չէր լինելու, հիշատակը մնալու էր, զարմանալիորեն, այդ երեսը, որ փայլում էր տենց պայծառությամբ, դա էլ էր մարելու, եւ Մովսեսը ոչինչ չէր կարողանալու անել, ամեն ինչ անեն, որ երեսից փայլը չկորի, դա էլ էր պրսնելու, բա ինչն էր մնալու, թույլ տվեք կարդամ Ելից 31-րդ գլխի վերջի խոսքը, 18-րդ խոսքը, եւ երբ որ Սինա սարի վրա Մովսեսի հետ խոսելը վերջացրեց, վկայության երկու տախտակները տվեց նրան, քարի տախտակներ, Աստծո մատով գրված։ Տեսնում եք, եղբայրներ քույրեր, նա ով կանչել էր իր ներկայություններ, իր փառքներ, իր օրհնություններ, անբացատրելի, աննկարագրելի հմայք, գեղեցկություն, ինչ ապրումներ մարդն ասում էր, ուզում եմ քեզ տեսնել,
Ուզում եմ քեզ ավելի մոտիկից ճանաչել, ասում էր չես կարող իմ դեմքը տեսնել, ստեղ միտեղ կա քեզ համար է ժայռի մեջ որոշված, կդնեմ այնտեղ, քո մոտով կանցնեմ, կտեսնես որքան հնարավոր է, ինչ հրաշալի ապրումներ, բայց եղբայրներ քույրեր, դրանք ինչպես սկսվել են, հասնում են իրենց ավարտին։ Եվ երբ որ խոսելը վերջացրեց, վկայության երկու տախտակները տվեց նրան։ Ինչու՞։ Ինչու՞։ Թույլ տվեք այսօր մի քիչ խոսել դրա մասին։ Որ նայի, որ այդ քարի տախտակները տեսնի, տվեց որ ինչ տեսնի, ինչ հասկանա, ինչ ապրի, ինչ հիշի, տվեց որ թույլ տվեք այսօր խորանանք որոշակիորեն մեր խորհրդածությունների մեջ այս ուղղությամբ, նայենք քարե տախտակներին մտովի եւ փորձենք որոշակիորեն այդտեղից մեզ համար պիտանի գանձեր դուրս բերել եւ ուրախանալ Աստծո խոսքով, որպես թե մեծագույն հարստությունով, ամեն։ Մովսեսը չէր քարե տախտակների հեղինակը։ Աստված ինքը անձամբ ուզեց, որ դրանք լինեն։ Ուզեց եւ արեց։ Աստծո նախաձեռնություններ։ Աստված ուզեց, որ դրանք լինեն, ուզեց եւ պատրաստեց։ Թեև այդ քարը իր ծագումով երկրային էր, բայց երկնայինի ձեռքերում էր հայտնվել։ Հալելույա։ Ես կամաց խոսեմ քարից, դու կամաց հասկացի քո սրտից, որտեղ նա ով քարի վրա էր գրում, Նոր Գտակարան մեզ ասում է, որ այդ նույն օրենքը սրտերի վրա է գրում։ Ես քարից խոսեմ, քեզնից չեմ խոսում, ես քարից խոսեմ, բայց դու հաստատ իմացի, կուշ քեզ ասեմ, կուլան թող իմանա։ Իսկապես քար էր, բայց թույլ տվեք անկեղծորեն խոստովանել, անտաշ քար չէր, որովհետև հայտնվել էր գերազանց հանճարեղ մեկի ձեռքերում, եւ ամենաանտաշ քարն էլ նրա ձեռքերում դառնում է հղկված, տաշված, ընտիր քար։ Եվ դրա համար փառք ենք տալիս Տիրոջը։ Նրա հետ լինողները բոլորը ընտրված ընտիր մարդիկ են։ Հղկված էր, քար էր, բայց չափած ձևած քար էր։ Ամեն ինչն էլ չափ ու ձևի մեջ էր գեղեցիկ։ Տեսքի բերված քար էր եւ երեսը հարթ էր։ Չափն էլ տապանակին համապատասխան էր։ Այնտեղ որ պիտի դրվեր, դրա չափով էր։ Ոչ ավել էր, ոչ էլ պակաս էր։ Դրա համեմատ էր։ Հալելույա։ Այն ինչ որ Աստված տվել էր, տապանակի ներսում դրվելու համար էր։ Այն ինչ որ Աստված իր իսկ ձեռքով տվել էր, ներսում դրվելու համար էր, հավատացողը կասի։ Դրա համար Սաղմոս 2-ն ասում է, քո խոսքերը թաքցրի իմ սրտում, որ չմեղանչեմ քեզ դեմ։ Այն ներսի համար էր, միայն ներսում պիտի լիներ, ներսում պիտի պահպանվեր, այդպես էր որոշված։ Եվ Աստված ինչ որ իր մատով գրել էր, Աստված ինչ որ իր կամքով հայտնել էր, Աստված ինչ որ արձանագրել էր, դա ներսում պահպանվելու նպատակով էր։ Եվ թող ինչ որ երկնքից որոշված է այսօր քեզ համար, իր տեղը հասնի, իր տեղը գտնի, իր տեղում մնա, որ պահպանվի։ Հետաքրքիր է, որ այդ տեղը, որտեղ որ այս պիտի պահպանվեր, ոսկեպատ էր, ամբողջովին ոսկեպատ էր, ինքը միջավայրը որոշել էր այնտեղի։ Մինչև որ դա կգար կդրվեր, իր գործն անողը գործը արել էր,
Արդեն տապանակի ներսը ոսկե պատեր։ Շնորհակալություն Տիրոջը իր կատարած հրաշալի գործերի համար։ Մեծ եւ զարմանալի են քո գործերը։ Արդար ու ճշմարիտ են քո բոլոր դատաստանները։ Ինչքան է մաքրել, ինչքան է պատել, ինչքան է փայլեցրել, ինչքան է ընտիր դարձրել, ինչ որ արել է, օրհնյալ լինի նրա գործը։ Ամեն։ Ներսում էր, որ պիտի դրվեր եւ միայնակ չէր դրվելու։ Ինքը միայնակ չէր ներսում։ Ինքը ոսկե սափորի, մանանայով լի ոսկե սափորի եւ ծաղկած ու պտուղ տված գավազանի կողքին էր։ Երեքը մեկտեղ եւ միասին երեքը մեկում։ Այդպես է մեր ներսն։ Կշարունակեմ ընթացքը։ Քար էր, բայց վկայություն ուներ։ Այդ քարին նայողը մենակ քար չէր տեսնում։ Այդ քարն իր մեջ վկայություն ուներ։ Եվ այն վկայությունն էր, որ Աստված էր վկայել, եւ նրա վկայությունը ճշմարիտ էր։ Այնինչ որ այնտեղ վկայություն կար, արձանագրված, այդ վկայությունը Աստծո մասին էր, այդ վկայությունը մեծերի մասին էր, պատվիր քո հորը եւ այդ վկայությունը դրացու եւ ընկերոջ մասին էր։ Ամեն։ Այդ վկայությունը ընտանիքի մասին էր, ընկերոջ մասին էր, ծնողի մասին էր։ Եվ ինչ որ Աստված տվել էր, դա շատ պետք էր այդ բնակավարներում։ Երանի նրանց, ովքեր այդ վկայությունն ունեն։ Եվ ինչ վկայություն, որ ինքը տվել էր, այդ վկայությունը անջնջելի էր։ Հավատացողը կասի ամեն։ Անջնջելի էր, որովհետև խորն էր, որովհետև ոչ թե գրված էր ընդամենը, այլ փորագրված էր։ Խորն էր, որովհետև Աստծո ձեռքերում քարը պիտանի էր դարձրել, քարը կարողացել էր այդ խորության պատճառով վկայությունը պահել, այն վկայությունը, որ Աստված էր վկայել։ Ալելույա։ Քար էր, բայց իր տեսքով վկայում էր գերբնական հանդիպման մասին։ Քար էր, բայց վկայում էր, որ իրեն հպվել է Աստծո ձեռքը, որ իրեն հպվել է Աստծո մատը, որ Աստծո մատը իր մեջ գործողություններ է կատարել։ Աստծո մատը հպվել է, ինքը Աստծո մատի հետագիծն էր կրում, ինքը արարչի ձեռագիրն էր ներկայացնում։ Իրեն նայում էին, բայց արարչի ձեռագիրն էին տեսնում։ Ալելույա։ Արարչի ընթեռնելի ձեռագիրն էին տեսնում։ Խզբզանք չէր, մեզնից ոմանց ձեռագրի պես։ Եվ այն ինչ նայում էին, կարդացվելու համար էր։ Հավատացողը կասի, իսկ կարդալու համար տառաճանաչ լինել է պետք, գրաճանաչ, մի քիչ գրագետ լինել է պետք։ Ինչ որ Աստված տվել էր, կարդալու համար էր։ Մի հատ էլ կրկնեմ, ինչ որ Աստված տվել է, կարդալու համար է։ Կարդա դու իմ խելոք մանոք, կարդա գրիս տարին բոլոր, հիշեցիք, կարդացողի խելքն է կտրուկ, միտքը պայծառ ու լուսավոր։ Գրվածք էր։ Այդ գրվածքը օրենք էր։ Այդ գրվածքը կանոն էր։ Այդ գրվածքը ճշմարտություն էր, այդ գրվածքը վարվելակերպ էր, այդ գրվածքը նորմատիվ էր եւ անսխալական էր։ Հավատացողը ստեղել կասի ամեն։ Անսխալական ճշմարտություն էր, հասկանալի էր, բայց կարդացողների համար։
Եթե մեկը կարդալ չգիտեր, որ նայեր, չէր տեսնելու այն, ինչ որ ինքն իր մեջ պարունակում էր։ Ամեն։ Քար էր, բայց դիմացինին պարտավորեցնում էր գրաճանաչ լինել, գրվածքը տեսնել, ոչ միայն նայել, այլ տեսնել։ Իսկ գրվածքը վերաբերվում էր թե հոգուն, թե մարմնին, թե ծնողին, թե ընկերոջը, թե գործերին, թե պաշտամունքին, թե հանգստանալուն։ Եվ կարդացողի ձեռքի մատերը լիուլի բավարար էին գրվածքը մեկ առ մեկ հիշելու համար։ Ամեն։ Ամեն։ Քար էր, բայց գրվածքի համար էր հարթեցվել։ Հավատացողը կասի։ Քարի համար չէր հարթեցվել։ Ով որ այդ քարը վերցել էր իր ձեռքի մեջ, ինքը գրելու համար էր, այդ նպատակով էր, այդ գրվածքի համար էր, այդ խոսքերի համար էր հարթեցրել։ Ամեն։ Որ նայեն, իր գրածը տեսնեն, որ նայեն, իր խոսքի մասին իմանան, ճանաչեն։ Ես քարից եմ խոսում, դու հասկանում ես ում եմ ուղղում։ Հիմա հասկանում ես, չէ՞ քեզ ինչի ա բերել ստեղ։ Թագավորի տղան հայտնի չէ, լավ, բութ մատ գծելու խնդիր ուներ։ Քար էր, ոչ թե ուշադրություն դարձրու, խորթուբորտ տեղեր չէր ունեցել, ունեցել էր, բայց ամենակարողը հարթեցրել էր։ Իրա հետ նախապես աշխատանք էր տարվել և հենց դրա համար ինքը պատրաստվել էր գրվածքի համար։ Այս քարի լինելիության իմաստը գրվածքն էր։ Սա է ամենաթանկ բանը։ Չգիտեմ հավատում ես թե չէ։ Քարը չի ամենաթանկը, գրվածքն է ամենաթանկը, և ինքը արժեքավորվում է, ինքն իր արժեքը ստանում է ոչ թե իր քար լինելու շնորհիվ, ոչ թե հղկված լինելու շնորհիվ, այլ այդ բովանդակությունը, այդ գաղտնիքը, այդ խորհուրդը, այդ ճշմարտությունը արտացոլելու շնորհիվ, ներկայացնելու շնորհիվ։ Ես քեզ ասեցի, թե քո արժեքը ինչում է կայանում։ Քար էր, բայց խոստովանենք, քաշ ուներ, բայց անտանելի չէր։ Նես չի, որ շատ թեթև էր։ Հիշում եմ փիլիսոփաներից մեկի խոսք ասում էր, պետք է թեթև լինել ինչպես թռչուն և ոչ թե ինչպես փետուր։ Նես չէր, որ քաշ չուներ, քաշ ուներ։ Եվ վերցնողը գիտեր, որ քաշ ունի սա, բայց այնպես չէր, որ անտանելի էր, տանելի էր։ Տանելի էր ինչպես սարը բարձրանալիս, տանելի էր նաև սարից իջնելիս, քաշ կար։ Ինքն իրենով մի բան չէր, բայց մի հատ չէր, երկուսն էր։ Եվ այնպես էր Աստված տվել, որ բոլոր կողմերից էլ քարը լիներ։ Հետաքրքիր էր, որ Սուրբ Գիրքը մեզ ասում է, որ բոլոր կողմերից էր գրված։ Ամեն։ Բոլոր կողմերից էր գրված։ Որ կողմից էլ նայեն, ձեռագիրը երևալու էր։ Քարը վկայում էր, ինքնին վկայություն էր Տիրոջ մասին։ Ամեն։ Քարե տախտակի վրա գրողը Աստծո հոգին էր։ Հավատացողը կասի, Աստծո հոգին էր գրել ուշադրություն բոլորի համար։
ստացողի համար էլ, կարդացողի համար էլ, լսողի համար էլ։ Ամեն։ Հետաքրքիր էր, որ այս քարը վկայում էր ինքնին մարդու եւ Աստծո համագործակցության մասին։ Քիչ առաջ եղբայրս այդ մասին ասեց։ Տերը քո սրտին հասցնի ուզածը, փափագածը, բայց ոնց որ բացելը, տեղ տալը, ընդունելը առանց քեզ չի լինի։ Քար էր, բայց խոսում էր, որ Աստված եւ մարդը համագործակցել են, որ սա ստացվել է։ Թույլ տվեք անցում կատարելով, որ ժամանակի մեջ ձեզ շատ չհոգնեցնեմ, որովհետև չափի զգացողությունը լավ բան է։ Եբրայեցիների թուղթ 13-րդ գլուխ 7-րդ խոսք։ Ես ճիշտ է, այստեղ կանգնած եմ, անկեղծ ասած, հուշերիս հաղթահարում է տեղի ունենում, ես ձերպես զորավոր չեմ։ Լիքը բաներ կա, որ այս պահին ինձ համակում են, ես աշխատում եմ ինձ կոնտրոլի բերել։ Լիք բաներ կա, որ հիշում եմ եւ հուշերը իրենց ազդեցությունն իմ վրա ունենում են։ Բայց թույլ տվեք ինձ այդ հուշերի ապրումներով կարդալ Եբրայեցիների 13:7։ Հիշեցեք ձեր առաջնորդներին, որ Աստծո խոսքը խոսեցին ձեզ։ Նայեցեք նրանց վարմունքի վախճանին եւ նման եղեք նրանց հավատքին։ Պահելով չափը, շեղվելով խոսքից, բայց թույլ տվեք ասել։ Իսկական հոգևոր առաջնորդը նա է, ով քեզ ոչ թե ոսկի եւ արծաթ է փոխանցել, ոչ թե ուտելիք եւ հանդերձ է փոխանցել, թեկուզ դրանց յուրաքանչյուրի համար գոհ ենք Տիրոջը եւ երախտապարտ ենք այդ մարդկանց, բայց դրանք անցնում են ու գնում։ Բայց կա մի բան, որ մնում է հավիտյան։ Իսկական հոգևոր առաջնորդը նա է, ով քեզ խոսք է փոխանցել։ Ալելույա։ Կյանքի արտը կար, արտում ցանված ոսկեհատիկ սերմը կար։ Երկնքի թռչունին, գողին, սատանային արտը չէր հետաքրքրում, սերմն էր հետաքրքրում։ Որտև առանց այդ սերմի այդ արտը իմաստ կորցնում է։ Հալածանքին, նեղությանը, փշերին, հոգսերին, դժվարություններին արտը չէր հետաքրքրում։ Սերմը չորացնելը, սերմը խեղդելն էր հետաքրքրում։ Երբ որ քո կյանքում հալածանք է լինում, պատճառը դու չես։ Մենք այդքան չկանք, այդքան չարժենք։ Պատճառը մեր ներսում եղած գանձն է։ Եվ այդ գանձի անունը Աստծո խոսք է։ Ամեն։ Ինչքան հրաշալի էր այն երգերը, որ մենք երգում էինք, գերազանց էր, բայց իմ գրքում մի հատ բան կա գրած, այդ ձեր գրքում էլ է գրած։ Ասում է երկնքում եղողները երգում էին, երկնքում եղողները երգում էին Աստծո ծառա Մովսեսի երգը։ Այդ մարդն ինչ մարդ էր եղել, որ երկրում երգ էր երգել, որը երկինք պատրաստ էր սովորել ու կրկնել։ Բաներ հասկացել։ Այստեղ եղողներս, այս հողի ամանների մեջ գանձ ունենք, որ արժեքավոր է։ Երանի նրանց, որոնց հարստությունը Աստծո խոսքն է։ Աշխարհը կանցնի, նրա կերպարանքը, բայց Տիրոջ խոսքը մնում է հավիտյան։ Խոտը կանցնի, կյանքը կդադարի, սերունդներ կգան, կգնան, բայց Տիրոջ խոսքը, եւ սա այն խոսքն է, որ քո ավետարանը քեզ մատուցում է։
Եվ սա այն խոսքն է, որ Աստված ուզել է քո բաժինը դարձնել։ Եվ սա այն խոսքն է, որ երբ Սուրբ Հոգին Հիսուսն ասաց, որ երբ որ Սուրբ Հոգին գա ձեզ մոտ, իր միակ գործունեությունը լինելու է ինձանից վերցնել խոսքը եւ հասցնել քեզ։ Որը քեզ կմխիթարի, կամոքի, կկանգնեցնի, կբժշկի, կկերակրի, կզորացնի, բայց այդ խոսքը կտա քեզ։ Սա քո հարստությունն է։ Եթե դրա համար ես եկել այստեղ, արի կանգնենք Տիրոջը մեծարելու եւ օրհնելու։ Արի կանգնենք եւ Տիրոջ խոսքով ասենք. Նա որ խոստացավ, նա որ որոշեց, նա որ ցանկացավ, որ այսօրը լինի, նա որ կամեցավ եւ իրականացրեց, թույլ տվեք ասել։ Նրա ձեռը, որ մեր սրտի վրա գրեց, որ Աստծու հետ այսպես կվարվես։ Գրեց, որ ծնողիդ հետ այսպես կվարվես։ Գրեց, որ քեզանից մեծերի հետ, իսկ ծնողները քեզնից մեծերն են, այսպես կվարվես։ Նրա գրածի մեջ առաջինը Աստծո մասին էր, ուշադրություն դարձրու։ Նրա գրածի մեջ առաջինը Աստծո մասին էր, հավատացողը կասի ամեն։ Երկրորդը ծնողիդ մասին էր։ Երկրորդը քեզանից մեծերի մասին էր։ Երկրորդը ընտանիքիդ մասին էր։ Հետո ընկերոջը դու դրացուտ մասին էր։ Արի անկեղծ լինելով ասենք, նրա պատվիրանները ծանր չեն։ Եվ մենք պիտի նրա խոսքը պահենք, անենք։